Բարի երեկո ձեզ հարգելի հեռուստադիտողներ, ես Արմեն Բարսեղյանն եմ, տեսակետ հաղորդաշարը եթերում, ինչպես միշտ լայվ է։ Եվ այսօր ունենք հյուր եւ այստեղ եւ Հայաստանից, քիչ հետո կներկայացնեմ ձեզ, բոլորդ գիտեք ինչ է կատարվում կամ չգիտեք Հայաստանում ինչ է կատարվում, հիմնականում դա հետընտրական զարգացումներն են ընտրությունների, որոնք զարգանում են ոչ ի նպաստ Հայաստանի եւ այստեղ բազմաթիվ հարցեր կան թե խախտումների հետ, թե Հայաստանի շուրջ ձևավորված քաղաքականությունը, որը վարում է Կրեմլը Թուրքիայի հետ միասին, եւ դրա հետ մեկտեղ այսօր քնարկենք գերիների հարցը։ Եվ այսպես մեր այսօրվա հյուրն է այստեղ MJ-ի մեր տաղավարում Նունե Սերոփյանը, մեր AJB-ի գլխավոր, այսպես ասենք, աջակիցներից մեկը, հովանավորողներից եւ Հայաստանից մեզ արդեն քաջատեղյակ դեսպան Լազոր Արապապյանը, Modus Vivendi կենտրոնի ղեկավարը, հիմնադիրը, եւ այս երաչափով կզրուցենք այն իրադարձությունների մասին, որոնք եղել են այս մեկ շաբաթվա ընթացքում եւ ինչ է սպասվում մեզ հետագա գործողությունները։ Բարև ձեզ, Պարե Պապյան, բարի լույս ձեզ, մեր մոտ երեկո է, ձեր մոտ բարի լույս։ Բարև ձեզ։ Իհարկե շնորհակալություն գրկին անգամ, որ մեզ մեր հրավերը ընդունել եք։ Եվ անդրադառնանք, իհարկե Ասուլիսը բոլորը կարծում եմ շատ դիտել են, երաչափ ձեր Վահե Գասպարյանի եւ Ժիրայր Սեֆիլյանի Ասուլիսը, որ ես կասեի շատ գերազանց Ասուլիս էր, շատ մեծ տպավորություն է թողել, բոլոր սոցկայքերը ողողված են այդ Ասուլիսով, բայց դա կարծում եմ բավարար չի, որովհետեւ այդ Ասուլիսից հետո հենց այսօր արդեն եւ երեք եւ այսօր նոր զարգացումներ են լինում եւ փորձենք առաջին հերթին սկսենք նրանից, թե ինչ բոլորին այստեղ գոնե հուզում է այն հարցը, թե ինչու AJB-ն չկարողացավ անցնել խորհրդարան։ Գիտենք ընտրախախտումներ եղել են, բայց դուք որպես ականատես կխնդրեի դուք ներկայացնեք ձեր տեսածը, ձեր այսպես ասած հաշվարկները։ Ես կարծում եմ մի շարք պատճառներ կան, առաջին հերթին այն է, որ մեր ժողովրդը ցավոք սրտի այդպես էլ չկարողացավ կարևորը ոչ կարևորի ծանազանել, հասկանալու համար, որ իր բոլոր այդ սոցիալական խնդիրները, որ ընտրողների համար ամենակարևորն են թվում, ածանցյալ են քաղաքական խնդիրներից։ Այսինքն, քանի դեռ Հայաստանը չի լուծում իր անկախության հարցը, չի դառնում ինքնիշխան պետություն եւ ինքը չի կարողանում պաշտպանել իր շահերը, մեր տնտեսական, ռազմական, քաղաքական շահերը կմնան ստորադասված մասնարապես ռուս-թուրքական համաձայնության։ Այդ միտքը մենք չկարողացանք հասցնել թե մեր բոլոր ջանքերին, որովհետեւ մեզ պարզապես զրկել են բոլոր տեսակի հնարավորություններից, եթերային հեռուստատեսություն չի տրամադրվում, բացառությամբ այդ 12 օրվա ընթացքի մի փոքր հատվածին, որով մենք կարողացանք էապես իհարկե մեր դիրքերը բարելավել, բայց դա արմատական փոփոխություն չբերեց։ Մյուսը կարծում եմ այն է, որ անշուշտ աներկբարեն պիտի պնդենք եւ դրա փաստեր բազմաթիվ են, որ տեղի են ունեցել բազմաթիվ ընտրախախտումներ։ Եվ այդ ընտրախախտումները տեղի են ունեցել, ես կասեի, այսպես ցուցադրականորեն անգամ մինչև իսկ, մասնավորապես տրամաբանական չէ, ինչու էին գրում 0 ձայն, օրինակ ազգային ժողովրդավարական Բևեռին շատ ընտրատեղամասերում, առնվազն մենք 12-ը փաստարկել ենք եւ դիմել ենք դատախազություն, եւ որ կարելի էր գոնե մի քանի ձայն թողել եւ գրել, որպեսզի աչք չծակի։ Բայց սա էլ կարծում եմ այսպես մարտահրավեր էր, որ մենք կարող ենք 0 գրել եւ կարողանանք դա մարսել։ Կարծում եմ նաեւ խնդիրներից մեկը այն է, այսինքն այս ընտրական բանը արդեն բավականին սխալ օրենսդրական դաշտը, որը թե խոստացել էր ժամանակին Նիկոլ Փաշինյան 2018-ին, որպիսի կշտկի, բայց չարեց։ Մասնավորապես 2.600.000 ընտրողների թիվը էապես ուռճացված է Հայաստանում, դա ակնհայտ է, որտեղ եթե պաշտոնապես 2.9 միլիոն մարդ է ապրում, բայց իրականության մեջ շատ ավելի քիչ, եւ այդ տարբերությունը գրեթե
600 հազարից 1 միլիոն քվեների տարբերությունը, որոնք թղթի վերական իրականություն չկա, հնարավորություն են տալիս լցոնումներ անել, հնարավորություն են տալի կեղտելու։ Պարոն Պապյան, կարծում եմ այդքան արդեն բոլորին պարզ է, այնքան հրապարակումներ են եղել խախտումների մասին, Արտակ Գալստյանն էլ այսօր կուսակցության ղեկավարը հայտնել, որ 150-200 հազար ձայնի կեղծում է եղել եւ այլն։ Կարծում եմ այդ ամեն ինչը բացահայտ է, եւ երբ որ խոսում ենք ժողովրդի որոշման մասին, կարծում եմ հենց ընտրություններից հետո շատերը այսօր արդեն կոպիտ այսպիսի բարկա իրենց արմունկներն են կծում այն առումով, որ հենց հունիսի 21-ին Նիկոլի խոստացած, որ ռոկման ջուր կլինի գյուղացիները եւ այլն, հենց ոնց որ իրանց ինադու ջուրը կտրվեց գյուղացիների, հենց այն, չեմ ուզում ուրիշ բառով իրենց անվանել, աջարակիցները սկսեցին բողոքել, ասելով, որ մեռնեմ իրա ջանին, բայց գոնե ջուրը չկտրեն, լողանալու ջուր չունենք, եւ նույնը կատարվեց Հայաստանում։ Սա միթե կախված չի հենց այն գծերին, որ խոսում ենք ջրային մեր պաշարները վտանգի տակ են, եւ այսօր այդ ջրային ռեսուրսներով ուզում են խեղճացնեն մեր գյուղացուն, գյուղատնտեսությունը, եւ վաղը նույն Թուրքիայից սկսեն ներկրել գյուղմթերքներ, պատճառաբանելով, թե մեր մոտ իբր երաշտ էր եւ այլն, այն ինչ որ տեսնում ենք, բերքը փչացել է Հայաստանում բավականի այս տաք օրերին։ Ինչ կասեիք։ Վերջին տասնամյակների ընթացքում Թուրքիան եւ Ադրբեջանը մշտապես իրականացրել են Հայաստանը խեղճացնելու քաղաքականություն, այսինքն այնպիսի պայմաններ ստեղծեն, որպեսզի Հայաստանի տնտեսությունը քայքայվի, շրջափակման մեջ լինի, եւ այս, այսպես ասած, ջրային քաղաքականություն եւս պետք է դիտարկել այդ առումով։ Վստահաբար հիմա իրենք ստանալով, չեմ ուզում ասել գրավելով, որտեղ չեն գրավել, ստանալով Խարավաճարի, ասենք, շրջանը, որտեղից մենք գիտենք շատ ակունքներ է սկսում գետերի, ինչպես նաեւ Թուրքիայի կողմից, օրինակ, նոր ջրամբարների կառուցումը, իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի մեր ջրային պաշարները քչանան, եւ եղածնել բավականին ոչ արդյունավետ է օգտագործվում։ Ես կուզեմ մի հստակ իմ խոսքերին փաստեր բերել, որ ասում եի քաղաքականից է շատ բաներ ապացուցում։ Տեսեք, տարիներ առաջ մենք Եվրոմիությունը, երբ որ առաջարկեց ասոցացման համաձայնագիր ստորագրել, եւ մենք չստորագրեցինք Եվրասիական տնտեսական միությանը, ստորագրեց Սերժ Սարգսյանը, չհասկացանք մի շատ կարևոր բան, որ այդ ասոցացման համաձայնագրի հետ գալիս էին տարբեր աջակցման փաթեթներ, մասնավորապես 500 միլիոն դոլար գալիս էր երկրի, այսինքն Հայաստանի ռոռոկման համակարգը նորոգելու համար, 500 միլիոն ճանապարհները նորոգելու համար։ Հիմա մենք չենք նորոգում մեր ռոռոկման ցանցերը, որովհետև չունենք դրա փողը, բնականաբար եղածնել կրկնում եմ, ոչ արդյունավետ է օգտագործվում։ Հետևաբար այդ ջուրը ճիշտ չի օգտագործվելու։ Եվ այստեղ էլ գալիս ենք մենք քաղաքական կողնորոշման։ Ռուսաստանը չի անելու, ինքը չունի ոչ այդ ցանկությունը, ոչ այդ փողը, օրինակ, աջակցել մեզ ռոռոկման համակարգը նորոգելու համար։ Եվ այս գյուղացիները, ընտրելով Նիկոլ Փաշինյանին, ընտրում են Ռուսաստան, ընտրում են իրենց ողբալի ապագա։ Մենք իրենց հստակ ասում ենք, ուզում եք լավ ապրել, ուրեմն ընտրեք նորը, ընտրեք արևմուտքը, որտեղ արևմուտքի հետ երկրներն են լավ ապրում։ Սա է քաղաքական ծառ, այսինքն մի կողմից ունենք սխալ քաղաքական կողմնորոշում, որը տնտեսական ծանր հետևանքների հանգեցնում, մյուս կողմից ունենք մեր հարևան ճշտամիների քաղաքականությունը բարդացնել մեր տնտեսական վիճակը, եւ դրա դեմ կարծեք ներկայ իշխանությունները որևէ քայլ չեն անում, ելի զբաղված են հիմնականում PR-ով, զբաղված են ոչ կարևոր հարցեր առաջնային դաշտ բերելով, ժողովրդին զբաղված պահելով այդ հարցերով, եւ վիճակի աստիճանական վարդարացում է տեղ ունենում։ Պարոն Պապյան, տեսեք, այդ արևմուտքի հետ կապված, երբ որ մենք ասում ենք, որ պետք է արևմուտքին մեկնած ձեռքը վերցնենք եւ այլն, նիկոլականները, այսպես ասած, անդիմանում են, ասելով, ինչ արևմուտք, մենք չենք ուզում նրանց ստրուկը դառնանք եւ այլն, բայց հենց այսօր էլ Սենատը Ամերիկայի հաստատել է հաջորդ տարվա 22 թվականի համար օգնություն Հայաստանին 50 միլիոն դոլարի տեսքով եւ 2 միլիոն դոլար Արցախին։
Այն դեպքում, որ Ռուսաստանը ամբողջ իր պատմության ընթացքում, բացի նայնց, որ ընդհանրապես չի օգնել, մեր ռազմաբազաների համար մենք ենք վճարում, Հայաստանն է վճարում, նոր տարածքներ են անվճար հատկացնում Սյունիքում, Գեղարքունիքում, նոր ռազմակետեր, 7 շրջանում ինչ-որ 7 հողատարածքներ են տալիս, եւ այս պարագայում քննադատում են, որ մենք ընդհանրապես ԱԺԲ-ն իր ուղղվածությունը վերցնում է արևմուտքի որպես դաշնակից։ Այս շատ հետաքրքիր է այսօրվա Պուտինի հայտարարությունը, որը կրկին բացահայտում էր այն առումով, որ այդ դեմարկացիա, դելիմիտացիան պարտադրված է Ռուսաստանի կողմից, ասելով, որ ոչ մի սահմանել գոյություն չունի, դրանք վարչական տարածքներ են, սովետական, բայց դուք բազմիցս շեշտել եք եւ կուզեմ նորից շեշտեք, որ բացատրեք, որ Ադրբեջանը հրաժարվելով սովետական միության իրավահաջորդությունից, ճանաչելով 1920 թվականի իրավահաջորդը, նա այսօր չի կարող նկարտումներ ունենալ սովետական վարչական տարածքների սահմանագծմանը։ Այդ հարցը միատ կուզենայի, որ դուք ավելի մանրամասն բացատրեիք։ Ցավոք սրտի ժողովրդի մեծ մասը չի կարողանում հասկանալ Նիկոլ Փաշինյանի խոսքերի իմաստը։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ընտրության հաջորդ օրը հանրապետության հրապարակում, այսպես հերոսաբար խոսում էր խաղաղության պայմանագիր ստորագրելու եւ սահմանազատում ու սահմանանշում իրականացնելու համար, մարդիկ այդտեղ մենակ խաղաղություն բառն են հասկանում, իսկ այդ բառը շատ լավ բառ է, գրավիչ բառ է, բայց չեն հասկանում, որ դրա տակ թաքնված է ըստ էության պատերազմի դեֆակտո փաստացի արդյունքները, դե յուրը իրավականորեն ամրագրելու գործողություն։ Այսինքն հրաժարում, արդեն իրավականորեն հրաժարում Արցախից, որ նշանակում է երբևէ այլևս մենք չենք էլ կարող որևէ հնարավորություն նրանք միջևից միջամտելու այդ հարցին, որտեղ դա միանշանակորեն ընդունում են որպես Ադրբեջանի ներքին հարց։ Մյուսը այն է, որ կատարելով այդ գործողությունը, այսինքն սովետական վարչական բաժանարար գծերը ճանաչելով միջպետական սահմաններ, մենք նախադեպ ենք ստեղծում նաև Թուրքիայի հետ նման իրավիճակի, եւ մեր այս 100 ամյա պայքարը մեր պահանջատիրության, ցեղասպանության ճանաչման հատուցումների խաչ են քաշում դրա վրա, այսինքն այդ ամբողջը դառնում է անիմաստ այլևս, սա դավաճանական գործողություն է, մարդիկ չեն հասկանում, դեռ ոգևորված խոսում են եւ աջակցում են Նիկոլ Փաշինյանին այս հարցում։ Վերադառնալով սահմանների, այսինքն միջազգային իրավունքի տեսանկյունից, ըստ էության Պուտինը ասաց այն, ինչ որ ես տարիներ շարունակ էի ասում, որ վարչական բաժանարար գտերը դրանք չեն կարող միջպետական սահման լինել, հենց դա գիտի Ադրբեջանը, գիտի Ռուսաստանը, եւ ուզում է այսօր հենց ամրագրել որպես միջպետական սահմաններ։ Ձեր նշած ռուսական բազաներ կոչեցյալը, որոնք Սյունիքում են, այնտեղ հենց դրա համար է տեղակայվում, որպեսզի հայերին պարտադրեն այդ դիլիմիտացիայի եւ դեմարկացիայի գործողությունը։ Սա է խնդիրը, իրենք դա այնտեղ գտնում են դա պարտադրելու համար։ Ըստ էության այդ ինչ 100 տարի առաջ տեղի էր ունեցել, այսօր կրկնվում է եւ ցավալիորեն կրկնվում է։ Երեք Անտալիայում ըստ էության Ռուսաստանը եւ Թուրքիան եկան համաձայնության, ինչպես 1920 թվականի օգոստոսին Մոսկվայի առաջի կոնֆերանսի ժամանակ, երբ որ Էնվեր Փաշան համաձայնության եկավ Լենինի հետ, Հայաստանը կիսելու վերաբերյալ երեք նույն բանը տեղի ունեցավ Անտալիայում։ Հիմա ինչ պիտի տեղի ունենա սրանից հետո։ Այն ինչ որ տեղի ունեցավ 21-ին, այսինքն 20-ի համաձայնությունը 21-ին ձևակերպեց Մոսկվայի պայմանագրով, անօրինական, բայց ցավոք սրտի դեռևս այդ երկուսի համար գործող պայմանագրով, հիմա մենք պիտի սպասենք, որ ինչ որ մի փաստաթուղթ պիտի ստորագրվի, եւ Նիկոլ Փաշինյանը դրան գնալու է, ինքը միանշանակ ասել, եւ դա ներկայացնելու է, ինչպես ինքներ ասում, 100% մեր շահերին համապատասխանող։ Հիմա չգիտեմ, մեր ասելով ինքը ինչ նկատի ուներ ում շահերին, բայց դա հաստատ ոչ հայ ժողովրդի, ոչ էլ Հայաստանի Հանրապետության շահերին չի համապատասխանում նման հարցը։ Ես բազմից եմ առաջարկել, հիմա եւս կրկնում եմ, որևէ մեկը դեմ չէ խաղաղության պայմանագրին, որևէ մեկը դեմ չէ պետությունների միջև սահմանների հստակեցմանը, բայց նախ մենք պիտի հստակեցնենք, որն է այն իրավական հիմքը,
որի վրա դա պետք է արվի։ Իսկ դա որոշելու համար ուրեմն եկեք թող միջող կողմերը Հայաստանը Թուրքիան միասնաբար, Հայաստանը եւ Ադրբեջանը միասնաբար միջազգային դատարանի ստատուտի 36-րդ հոդվածի 2-րդ մասի հիման վրա դիմեն դատարան միջազգային եւ հստակեցնեն իրենց սահմանը, այսինքն որ միջազգային իրավունքի փաստաթղթի հիման վրա է դա որոշվել։ Երբ որ կորոշվի թե որն է հիմքը, դրա հիման վրա էլ կանենք սահմանազատում։ Թե չէ ստացվում է մի կողմից եւ Պուտինը եւ բոլորն ասում են որ սահման չկա Ադրբեջանի հետ, մյուս կողմից Ադրբեջանը 1991 թվականի հոկտեմբերի 18-ին հրաժարվել է սովետական Ադրբեջանի իրավապայմանագրային հիմքից, բայց հիմա իրան զերատալի դա են օգտագործում։ Դրա համար Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, որ ասում են ինչ պիտի անի, հենց դա պիտի անի, պիտի մի միջազգային դատարան ասի, որ քաղաքակիրթ ճանապարհով, խաղաղ ճանապարհով մենք ուզում ենք հստակեցնենք մեր երկրի սահմանները մեր հարևանների հետ, եկեք միասնաբար դիմենք եւ լուծենք։ Դրա համար էլ ազգային ժողովրդական բևեռը միշտ հանդես է եկել Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդության հստակեցման, կարգավիճակի հստակեցման եւ խնդրի լուծումը այդ ճանապարհով։ Եթե մենք դա չանենք, ապա մենք տեսնում ենք, որ Ռուսաստանն ու Թուրքիան միասնաբար առանց մեզ անգամ հաշվի առնելու այս խնդիրը լուծում են ու վնասում են։ Եղավ պարոն Պապյան, տեսեք, մեր նունը, մեր հյուրը Նունե Սերոփյանը այստեղ է, այս վերջերս մի գրառում էր կատարել կապված մեր գերիների, ռազմագերիների հետ, որոնք գտնվում են Ադրբեջանում եւ 20 հոգուց ավելի այսօր ապօրինի, կարելի ասել, դատավարություն է անցնում իրենց վերաբերյալ, եւ Նունեն այսպիսի մի գրառում կատարեց, որ մենք Սպյուրքից ինքը եւ քույրը իր որպես բարերարներ, որպես մայր սիրտը ցավում է իրենց, եւ նրանք պատրաստ են իրենք այդ նախաձեռնությունը վերցնել իրենց վրա այդ գերիների ազատելու հարցը։ Ես կուզենայի խոսքը տալ մեր հյուրին, Նունե ջան, որպես մայր, շնորհակալություն ձեռված հնարավորության համար, պարոն Պապյան, բարի լույս, մեզ մոտ բարի երեկո, ձեզ մոտ բարի լույս, ուրախ եմ, որ առիթ ունենք այսպես միասին նաև զրուցելու։ Ճիշտ ասած, այդ գրառումին, քանի որ այդ խոսքով սկսվեց, այո, դա անկեղծ գրառում է եւ մենք իսկապես չգիտենք ինչպես օգնել։ Քրոջս այդ նստած խոսում էինք շատ հուզված, որ ոչինչ չի արվում մեր գերիների համար, բացարձակ ոչինչ։ Այսինքն այսօր այդ Հայաստանի ղեկավարություն կոչեցյալը ամբողջ աշխարհով մեկ ըստ ինձ պետքա գորար, այո, ինձ միջազգային դատարաններ գնար, ամեն ինչ աներ առաջնահերթը գերիների հարցը լուծելու, ինչպես նաև սահմանների, ինչպես որ դուք միշտ շատ ճիշտ բացատրել եք ինչ է կատարվում, բայց ոչինչ չի արվում։ Կարծես այդ գերիները մեր գերիները չեն ու մեզ հետ կապ չունեն եւ մեզ համար չի, որ այսօր այնտեղ են այդ բոլորը։ Մենք մտածեցինք այսպես, մենք բոլորս այստեղ բիզնեսներ ունենք եւ խոսքը միայն ու քրոջս մասին չի, նաեւ շատ ընկերներ ունենք, որ կմիանան մեզ։ Որևէ ձևով կլինի դրամական միջոցներով, կլինի ինչ, մենք կարող ենք օգտակար լինել մեր գերիներին։ Կարող ենք փրկել թեկուզ մի քանի հոգու։ Այո, եթե վերցնենք Նիկոլի ասացով, իրանք ասում են՝ դուք դիմեք ադրբեջանցիներին, այսինքն այդ հարցը ժողովրդի վրա գցում, ճիշտ է նշում Նեջան, որ իշխանությունները ոչի բան չեն անում, անգործան են մատնված։ Չէ, արել են, իրենց սև գործը արել են, 5000 երեխայի գլուխ են կերել, 10000 հաշմանդամ երեխաներ կան Հայաստանում, Արցախի մեծ մասում պարզապես տվել են, այսօր ադրբեջանցին Սյունիքում է, իրենց սև գործը արդեն արել են, բայց այսօր այդքանից հետո, որ նորից ընտրվել է, որ աբսուրդ է, չեմ կարող հավատալ դրան, պատկերացնել, որ հնարավոր է, ամբողջ աշխարհ պատմության մեջ նման բան չկա, բայց եթե նա չի անում, մենք ինչ կարող ենք անել, այսինքն մենք ինչ ձևով կարող ենք օգտակար լինել, կամ ուրիշ ճանապարհ։ Սկսենք հենց գերիներից։ Ես պարոն Պապյան, ձեր առաջարկը, առաջարկը ավելի շուտ արված է ձեր… Այո, այո, նախ
ես վստահ եմ, որ Նունեն եւ քույրը Լիլիան ազնիվ մղումներով են նման առաջարկ արել, որովհետեւ բազմաթիվ անգամներ են վկա եղել նրանց հայրենասիրական գործողությունների եւ իհարկե բոլորս պիտի անենք մեր ձեռքի եղածը, մեր հնարավորությունները, մեր գերիներին, որոնք ըստ տարբեր հաշվարկների մինչեւ 200-ը են հասնում ազատելու համար։ Բայց այստեղ պիտի ճիշտ ճանապարհը գտնենք, որտեւ եթե ուղակի, ասենք առաջարկ արվի Ադրբեջանի, ինչպես եղել են տարբեր առաջարկներ, որ օրինակ փողով գնենք այդ գերիներին, ապա դա շատ վատ նախադեպ կարող է առաջացնել, որ նշանակում է պարբերաբար նրանք հարձակվելու են մեր անպաշտպան մնացած քաղաքացիական բնակության վրա, մինչև զինվորականների վրա, որոնք կրակելու հրամանություն են պատասխանելու եւ գերի վերցնեն եւ վերավաճառեն։ Ես կարծում եմ ճիշտ ճանապարհը երկու ճանապարհն է, մեկը արդեն իսկ բոլորս միասին արենք, այդ թվում Նունե եւ Լիլիա Սերոպյանները, շատ-շատ մեր հայրենակիցներ եւ այդ Լոս Անջելեսի կողմերից եւ տարբեր տեղերից, երբ որ մենք փորձում ենք Հայաստանում ճիշտ քաղաքական լուծումներ գտնենք, այսինքն Հայաստանում իշխանությունը վերաստեղծենք իսկապես ազգային եւ իսկապես ժողովրդավարական, որտեղ այս խնդրի լուծումը պետական աջակցության կարիք ունի, պետությունն է, որ պարտավոր է, եւ պետությունն է, որ հնարավորություն ունի շատ-շատ խնդիրներ լուծելու եւ պիտի անի։ Ցավոք սրտի տեսնում ենք մենք ինչպիսի ոչ էական հարցեր են այսօր քննարկվում եւ պարտադրվում են հասարակությանը։ Մյուսը, որ ես կարծում եմ, որ այստեղ մենք կարող ենք որպես քաղաքական միավոր, որպես անհատ մարդիկ, դա հնարավորինս շատ խոսել, գրել, այս հարցը բարձրացնել, վերարտարտել գերիների, որովհետեւ ըստ Ժնևի կոնվենցիաների ռազմագերիները զինադադարից հետո պիտի անվերապահորեն եւ անմիջապես ազատ արձակվեն։ Եթե հիշում եք, հայկական կողմը, չգիտես ինչու, շատ շտապ կերպով անգամ ազատեց այն դիվերսանտներին, մարդասպաններին, որոնք դատարանի վճռով դատապարտվել էին։ Անգամ դրա իսկ այս մեր ռազմագերիներին, որոնք զորակոչիկներ են եւ օրինապես զինծառայության մեջ էին գտնվում, սրանք ներկայացվում են Ադրբեջանի կողմից իբր թե դիվերսանտներ, իբր թե տերորիստներ եւ որպես այդպիսին են դառնում։ Այսինքն շատ կարեւոր է աշխարհին ցույց տալ, որ սա միջազգային իրավունքի խախտում է եւ միայն հայ-ադրբեջանական խնդիր չէ։ Շատ երկրներ իսկապես տարբեր բանաձևեր են ընդունում, բայց դա բավարար չէ, պիտի ինչ-որ պատժամիջոցների մակարդակի հասնի։ Բայց ամենի ցավալին այն է, որ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը, որը հիմնական երաշխավորն էր այդ նոեմբերինի տխրարճակ հայտարարության, ինքը ոչինչ չի անում, ընդհակառակը գտնում է, որ նախ պիտի այլ հարցեր լուծվեն, նոր այս ռազմագերիների հարցը։ Այնպես որ կրկին շնորհակալություն Նունեին եւ Լիլիային այս իրենց նախաձեռնության համար, մանրամասներ կարելի է մտածել հասարակական կարծիքի ձևավորման ուղղությամբ, մեկը դա է, որ ավելի ակտիվացնենք, մյուսը նա ինչ որ մենք անում ենք միասնաբար, փորձենք Հայաստանում որոշակի իշխանական լծակներ ձեռք բերել, որով կարողանանք ինչ որ բաներ անել։ Այդ գործիքակազմը շատ կարևոր է։ Պարոն Պապյան, կներեք, եթե ընդդատեցի, հարցումս նաև այսպես է, լավ, եթե ասենք դրամական օգնությամ չեն կարողանամ, եւ այսօրվա կառավարությունը ոչինչ չի անում, ինչպես նշեցիք, միջազգային դատարան, իսկ ինչպես կարելի է, կարող ենք ունենալ, ասենք, միջազգային այնպիսի բարձր մակարդակի լոերներ, փաստաբաններ, որոնց հետ աշխատենք եւ իրեն կարողանան օգտակար լինել։ Մենք շատ կուզեինք, որ ազգային կառավարություն ունենայինք, հանձինս ձեզ, հանձինս ԱԺԲ-ի նախարար չունենք արտակին գործերի։ Դե ես հասկանում եմ, որ կառավարությունը կամ արտաքին գործերի նախարարությունը, ինչպես նշեցիք, չկա, բայց ինչ որ ձևով միջազգային դատարան կարելի է այդ հարցով դիմել, այսինքն կարելի է թեկուզ ոչ հայ, շատ հայտնի փաստաբանների հետ կապվել, խոսել, որ իրենք բարձրացնեն այդ հարցերը, այսինքն այն ինչ որ չի անում այս ԱՊԿ-ար կառավարությունը, փորձենք մենք անել, ասենք Սփյուռքից, դուք այդտեղից միասնաբար ինչ որ բաներով, որ կարողանանք այս հարցի
լուծում տալ գերիների հետ կապված։ Հայաստանում ըստ էությամբ ամենաակտիվ այդուցամբ մարդու իրավունքների պաշտպանն է, որը որոշակի նաև լիազորություններ ունի, անգամ մեր խորհրդարանում մենք չենք նկատում խորհրդարանական դիվանագիտության կողմից օգտագործում իրենց հնարավորությունների։ Հիմա միջազգային դատարանները, ասենք, տարբեր են, այն ինչ որ կոչվում է International Court of Justice, դա Հագայի այդ դատարանը, դա բանն է, միջպետական վեճերին է չի զբաղվում, բայց օրինակ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ունի որոշակի լիազորություններ այս առումով։ Բայց ես կարծում եմ նաև մենք պիտի մի ուղղությամբ այդ հարցի շուրջ կարելի է նաև հետագայում մենք եթերից դուրս էլ կզրուցենք, դա այն է, որ այս պատերազմը ինքնին եղել է անօրինական, որտեղ պատերազմներն էլ լինում են օրինական եւ անօրինական։ Անօրինական է եղել եւ ըստ էության եւ նրա սկիզբը, այսինքն նախաձեռնությունը սկսելը եղել է ոտնահարումով միջազգային պարտավորությունների, որտեղ բանակցային ողջ ընթացքում Ալիևը պարտավորվել է ուժ չկիրառել եւ ուժի կիրառման սպառնալիք չունենալ, բայց հակառակն է արել։ Չգիտես ինչի՞ սա դուրս է մնացել այս մեր ընդհանրապես ամեն ինչն է դուրս մնացել։ Այն ինչ որ իօքուտ Հայաստանի, այն ինչ որ իօքուտ մեր ապագայի, ամեն ինչը դուրս է։ Ես չեմ տեսնում, որ թե նախկինները, թե ներկաները որևէ ազգային գաղափարախոսություն ունենան։ Եվ ավելին ասեմ, ինչքան ես հասկացա, այսօր ազգային գաղափարախոսությունը արդեն մոդա չի, կամ պետք է պրոռուսական լինես, կամ պրոթուրքական։ Ես այդ եմ ասում։ Մենք այդպես չենք դաստիարակվել, մենք այդ հայրենիքը չենք երազել, որ այսօր տեսնում ենք ինչ է կատարվում։ Ես չեմ կարողամ հասկանամ այս ժողովրդի մտածելակերպի վրա։ Ես չեմ հավատում, որ դուք մի տոկոս եք վերցրել, միանգամից կարող եմ հիմա բողոքի բոլոր ձայնս, այսպես ասած, դուրս տալ։ Անհնար է, դուք առնվազն 60-70,000 այդ կարճ ժամանակում 5% չեմ անցել են հաստատ։ 5%-ը դուք վստա արդեն անցել եք։ Ես չեմ հավատում, որ Փաշինյանը կամ Քոչարյանը այդքան ձայներ ունեցել։ Բոլորից պարզ է այս կեղծիքները, ցավոք սրտի։ Եվ այս 30 տարվա մեջ այնպես են, այսինքն հոգեբանություններ փչացրել սերունդների, որ այսօր ես ինչ որ տեսնում եմ Հայաստանում կատարվում, այս հեռավորությունից թեկոս, տեսնում եմ, որ մարդիկ իրենց ազգային գիտակցությունն են արդեն կորցրել։ Եվ դա շատ ցավալի է, դրա համար էլ Փաշինյանը կլինի, Քոչարյանը կլինի, կարողանում են հաջողացնեն և մանիպուլյացիա ենթարկեն։ Բայց նորից back to the point, ոնց որ ասում են, մենք գիտենք, որ չունենք կառավարություն, բայց մենք ունենք ձեզ, և մենք ձեզ ենք վստահում և հավատում, և ի սկզբանե ձեզ հետ ենք եղել, և հնարավորինս… Եվ շատ շատերը։ Յա, և մենք ասելով, ես միայն ինձ Լիլիային կամ քեզ նկատի չունեմ, նաև… Շատանում ենք, և գնալով շատանում ենք։ Իհարկե, գուցե, գիտեմ, որ մարդու իրավունքների Արման շատ լավ աշխատում է, բայց ինքը մենակ է։ Միջազգային դատարաններում իմ հասկանալով մենք պետք ունենք, թեկուզ վարձելով, վճարելով, այսինքն հայտնի փաստաբաններ, որ կարողանան այդ հարցով զբաղվել, թեկուզ այո սկսել, որ պատերազմը անօրինական է եղել, բայց այս պահին մեծ շատ հուզում է գերիների վիճակը։ Ես որ նայում եի, թե ինչ էր կատարվում։ Ինչու ոչ հենց հիմա կարող են կոչ անել մեր հայրենակիցներին այստեղ ապրող փաստաբաններին, լոյերներին, ովքեր այստեղ միանան արդեն։ Այո, Եվրոպա ապրող փաստաբանները, Ամերիկայում ապրող փաստաբանները, եւ նորից եմ ասում, բացարձակ նշանակություն չունի հայ թե չէ, որտեղ ես շատ հիասթափված եմ հենց հայերից, որ նույնիսկ այստեղի փաստաբան, հայ փաստաբաններից ես չտեսա նման աջակցություն կամ մտածել, կամ եթե չեն մտածել, ուրեմն թող հիմա մտածեն, ոտքի կանգնեն, ոչ էլ Եվրոպայի հայ մեր փաստաբաններից։ Սա եթե հարցը գալիս է վճարվելու, մենք պատրաստ ենք վճարել, թեկուզ օտար, բայց շատ հայտնի զորավոր փաստաբանների, որ սկսեն աշխատել այս հարցերի ուղղությամբ, քանի որ կառավարություն չկա, ազգը մի տեսակ դեգրադացված վիճակում է, ժողովուրդը չի հասկանում ինչ է կատարվում,
մտածող ուժը դուք եք եւ այստեղ էլ Փառք Աստծո կան մտածող եւ լուրջ մարդիկ, որոնք մտահոգ են մեր երկրի ապագայով, միացնաբար որոշենք մտածենք մի հատ լուրջ ծրագրի մասին, անմիջապես սկսենք կապվել եւ վարձել լավագույն փաստաբաներին, թող իրենք էլ մեզ օգնեն այս հարցով։ Մենք մեզնով ոչինչ չենք կարողանալ։ Այս ընդունեք որպես հայտարարություն, որպես կոչ, ասենք խնդրանք մեր այստերի փաստաբաններին կամ ովքեր գիտեն, որ այդպիսի փաստաբան կա, ինչպես նշեց ունեն, որ պարտադրի չի հայտնի։ Միջազգային փաստաբան լինի, եթե ունեք այդպիսի մարդ, կապնեք մեզ հետ, մենք իրանց հետ կապնենք եւ վարձավճարի հարցը եւ այլն կորոշենք, որովհետեւ արդեն անհնարին է տեսնել, արդեն 8-9 ամիս է արդեն մոտենում։ Աղմուկ է պետ, շատ մեծ աղմուկ է պետ քանել, Արմեն, կներես, որ ընդհատում եմ, այսինքն ոչ մեկ չի խոսում, այդ երի թուրքական պարլամենտից ոչինչ չեմ հասկան, բացարձակ ոչինչ չեն խոսում, նույնիսկ ես լսեցի Լենա, չգիտեմ ինչի ան, մեր գնացեք Ադրբեջանից գերներին ուզեք, այսինքն դա պարլամենտի անդամի խոսք է, ես իսկապես չեմ հասկանում, սա Հայաստանա, թե արդեն Ադրբեջանա դարձել, ղեկավարության մասին է խոսքը, բայց իսկապես պետք է լուրջ քայլեր անել, որովհետև այսպես չի լինի, ու ես գիտեմ, որ լավագույն, այսինքն ուժը այդտեղ ԱԺԲ-նա, ազգային իրանց գաղափարախոսությունով, տարիներ իրանց նվիրվածությամբ, իրանց աշխատանքով, ամենջով, եւ մենք կարող ենք համագործակցել միայն ձեզ հետ։ Ուրեմն եկեք միասին հասկանանք ինչ պետք է անենք եւ օգնենք նաեւ մեր մարդու իրավունքների պաշտպանին։ Պարոն Պապյան, հնարավոր է Արման Թաթոյանի հետ կապ պաշտպանենք եւ իր այդ համահունչ, ասենք ձեր ձեռքի տված այդ հարցով զբաղվենք։ Միանգամայն հնարավոր է, ես կարծում եմ, մենք առնվազն այսպես երակով մի աշխատանքային խումբ կարող ենք ստեղծել։ Մարդու իրավունքների գրասենյակը, ազգային ժողովրդավարական բևեռը, որպես, այսպես ասենք, հայաստանյան ուժերից մեկը եւ ցանկացած այլ ուժ, որը մեզ կուզենա միանալ այդ հարցով, եւ Սփյուռքի մեր մասնակիցները, հենց թեկուզեւ Նունե Սերոփյանի մասնակցության եւ գլխավորությամբ, ավելի հստակեցնելու համար եւ տեսնելու հնարավորությունները, ինչ հնարավորություններ կան եւ որն է ճիշտ ճանապարհը, եւ այդ ուղությամբ գործը առաջ տանելու, որտեղ առնվազն, իհարկե ես լրիվ համաձայն եմ Նունեի հետ, առնվազն սա մեծ աղմուկի կարիք ունի, տեսակ լրրության ամատնվել, միջազգային աղմուկի, այո, եւ գիտեք, այստեղ ապերախտության պահք կա, զինվորը երբ որ տեսնում է, այսօր ծառայող զինվորը տեսնում է այդ ռազմագերիների վիճակը, իր մեջ վախը մտնում, իգտելա չեմ մտածումա, որ վախը կարողանում ճակատագիրի իրեն սպասվի եւ ինքը նույնպիսի արհամարանքի եւ անտեսման արժանանա, դե համար սա շատ կարեւոր է եւ առաջին հերթին բնականաբար այդ զինվորների, երևարության մեջ զինվորների համար, բայց նաեւ բոլորի համար, որպիսի իրեն կարողանան այսպես հաստատակամորեն սեփական հայրենիքը պաշտպանեն, եւ այս ամբողջանելով ես կարծում եմ նաեւ այդ պարտադրանքի պահը կուժեղանա եւ մեր իշխանության նկատմամբ եւ Ռուսաստանի իշխանության որպես միջնորդ երկրի եւ համաշխարհային հանրության եւ այլ երկրների, որովհետեւ կրկնում եմ, ոտնահարևոր Ժնևի կոնվենցիան, դա ոչ միայն հայաստանյան ռազմագերիների իրավունքներն է ոտնահարվում, այլ բոլոր այն երկրների, ովքեր ստորագրել են այդ կոնվենցիան, կոնվենցիան ստորագրելով այդ երկրները նաեւ պարտավորվում են այն պաշտպանել տարբեր ոտնձգություններից, իստեղ մենք չենք տեսնում, թե մի անգամ եւս կրկնեմ, հիմնական մեղքը իհարկե Հայաստանի իշխանություններին է, որտեղ նա չի կատարում իր գործառույթը, որի համար ունի իշխանություն եւ որի համար պարզապես վճարվում են եւ աշխատավարձ են ստանում, դեռ մի բան էլ Արման Թաթյանին են քարկոցում, պիտի սկսենք եւ աստիճանաբար ավելի առաջ տանենք։ Պարոն Պապյան, այնպես չի, որ ասենք ընդհանրապես չեն զբաղում, այստեղ Լոս Անջելեսում գերիների համար ցույցեր է արվում, անցած շաբաթը ցույց եղավ, ես իշխանության անունը Լիլիայա, այդ կազմակերպողը Armenian diaspora-ի կոչում այդ կազմակերպությունը, բայց շատ սակավաթիվ են այդ ամեն ինչը մասնակիցները։ Ես կոչ կանեի մեր հայրենակիցներին զարթնել այն թմբիրից, որը թե պատերազմից հետո ինչ որ, չգիտեմ ինչ կատարվեց, այն ողքեվորությունը, որ կար պատերազմի օրերին,
դա միանգամից պարտությունից հետո պարտվելուց հետո մարեց եւ հասարակություն արդեն 7-8 ամիս է գտնվում խորը թմբիրի մեջ եւ այո Սփյուռքից շատ բան է կախված տեսեք մի առաջարկել ունեմ ես այստեղ մեր Սփյուռքա հայերին այստեղ բնակվող եւ տարբեր աշխարհի տարբեր երկրներում մենք ունենք ինչպես ունեն նշեց 10,000-ից ավելի հաշմանդամներ եւ այսօր այս օրերին բավականին մեծ քանակով մեր հայրենակիցներ այցելում են Հայաստան ես ուղղակի առաջարկ կանեի յուրաքանչյուր այցելուն գոնե մեկ զինվոր որը հաշմանդամ է այցելեր նրան հովանավոր դիներ իր համար կամ պրոտեզավորման համար կամ բուժման համար ամեն մեկը իր այցելության ընթացքում գոնե մեկ այդպիսի հաշմանդամին այցելի եւ օգնություն ցուցաբերի սա էլ որպես առաջարկ որտեւ ասում շատ մեծ քանակով ես գիտեմ տուրիստներ են այսօր այցելում հայերը Հայաստան սա էլ որպես առաջարկ կրկին մեր ապիկար այս իշխանությունները չեն էդ էլ չեն զբաղվում այդ փաստերը կան Ավելին աղքատությունը հիմա համատարած ավելի կշատանա ինչպես նշեցի յուղացի ջուրնել կտրեցին այո ես առիջ ունեցա խոսելու Հայաստան ունենալով ջրային այդքան հսկա պաշարներ երբեք չոք տվեց չքաղաքականացվեց լողանալու ջուր չունեն նախկինները գիտեին ով են սա արդեն գիտեն ով է բացարձակ ոչինչ չարեցին ջրերը պարապի կորեցին նույնիսկ կարող էին այնպես անել որ իրանք դնեին Ադրբեջանն ու Թուրքիան այնպիսի վիճակի մեջ ոչինչ չարվեց 30 տարվա ընթացքում եւ ինչ խոսք Ալիևն ու Էրդողանը կամ Պուտինն էլ իրանց հետ պետք է օգտվեն։ Իրանք շատ ավելի արագ կողմնորոշում են, թե մեզ ինչպես շրջափակեն, ինչ ծանր վիճակի մեջ լինեն ու ես վստահ եմ, որ շատ շուտով Հայաստան համատարած աղքատություն է լինելու։ Այսինքն այդ աղքատները, որ հույս ունեն Նիկոլի իրանց, չգիտեմ, պանիր ու հացա տալու, որ ցավում են, որ մարդիկ արդեն այդ մտածելակերպ ունեն, որ հացի համար ձեռք են մեկնում ու սպասում են, որ Նիկոլ իրանց Հիսուս Քրիստոսի իրանց պիտի հաստա այսինքն այդ մուրացկան հոգեբանությունը այսինքն այդ ժողովուրդը իր քթից այն կողմ աշխարում չի տեսնում ինչ է կատարվում չի տեսնում որ երկրներում մարդիկ կարող են արժանապատիվ ապրել որ նույնը կարար Հայաստանում լիներ այսինքն որ նույնը հենց նույն ԱՇԲ-ն այդքան առաջարկում է թե ինչ տարբերակներով կարելի է փոխել Հայաստանի ապագան եւ այո արժանապատիվ կյանք ունենալ։ Իսկ հիմա կանգնեցինք այն փաստի առաջ 10,000 հաշմանդամ, ելի պիտի մտածենք, որ ինչպես օգնենք, ինչպես եւ ձերք մեկնողներ, որ ասում են երեխա սոված, տունս կորցրել եմ կամ ես եմ արեմ, այս վիճակ չի, մենք սա չենք երազել։ Սա չէր մեր պատկերացրած հայրենիքն ու հայրենիքի ապագան։ Շիզոֆրենիկա ես հարցում երևի անկեղծ անունը ջան, այդ ճակուճը որ վերցրեց, ասեց Պողպատյա մանդատ ստացավ նա։ Նա ստացավ ժողովրդի գլխին տալու համար։ Ես չեմ հավատում, ես չեմ հավատում, որ ինքը ընտրվել է։ Ներողություն։ Ես ինքս չեմ կարող որևէ բանով փաստել, բայց բացարձակ չեմ հավատում, ինքը շատ մաքսիմում կարող է 10-20% supporters ունենար, ավելին չէր կարող, դա էլ այդ մասան, որոնց թվում էր, որ Նիկոլի իրանց հացա տալու կամ ջուրա տալու, որ հակառակը կտրեց։ Հիմա այդ հարցով ԱԺԲ-ն դիմելա դատախազություն, դատի ա տվել ընտրությունների արդյունքը, Քոշարյանը սահմանադրական դատան են տվել, այդ չի հարցը։ Հիմա հարցը նրանում է, որ դեր ժամանակ ունենք։ Քոչարյանը Սերժ ինչու են սահմանադրականը։ Իրանք էլ մուրտու մանգաղով մտան պարլամենտ։ Իրանք էլ են կարծում, որ իրանցից ձայները, որովհետև Քոչարյանը ակնկալում էր, որ ինքը պետք է վարչապետ ընտրվի, մեծամասնությունը ինքը պետք է կազմեր, բայց ստացվեց այն, ինչ որ ստացվեց։ Հիմա հարցը նրանում է, որ մենք դեռ ժամանակ ունենք մինչև այդ ստորագրը, ես կարծում եմ այդ գործընթացի մասին խոսանք, պարոն Պապյան։ Իսկ ինչքան ժամանակ ունենք։ Ինքը չի կարող ստորագրել մինչև վարչապետ նորից չընտրվի, ճիշտ է, որովհետև դեռ ամեն ինչը բոլորը ժամանակավոր կատարածություններ են, այսպես ասած, ժամանակավոր պաշտոնա կատարներ են, եւ եթե սահմանադրական դատարանը ընդունի այդ բողոքը կամ երկրորդ փուլը նշանակվի, այսինքն առաջին նիստը նոր խորհրդարանը դեռ չի կարող անել, մինչև լեգիտիմ չճանաչվի այս բողոքները, չվերաքնվեն, չգիտեմ ինչ արվի։ Դատախազությունը դիմել պարոն Պապյանը
Եվ մի կառույց էլ կա Արևմտյան Հայաստանի Վտարանդի կառավարություն կա, իրենք էլ են դիմել դատախազին, դատ են բացում կրկին կապված այս ընտրությունների հետ, այսինքն կապված դատի ժամկետից, այո, դատի ժամկետից, որտեղ մինչև հստակ պատասխան իմ կարծիքով, դա համար եմ ասում, պարոն Պապյան ավելի ճիշտ կբացատրի, կարծում եմ մինչև այդ հանգուցալուծումները չլինի, պատասխանները հստակ չլինեն դատախազությունից և սահմանադրական դատարանից, կարծում եմ առաջին նիստը խորհրդարանի չի կայանալ, այդպես է պարոն Պապյան։ Այո, բայց ճիշտ ասած ես լիահույս չեմ, որ օրինակ սահմանադրական դատարանը կամ դատախազությունը այնպիսի որոշում կկայացնի, որը կբեկանի ընտրությունները կամ երկրորդ փուլի կգնա։ Մենք էլ չենք հավատում։ Ամբողջը այսպես, այո, եղել են խախտումներ, բայց նրանք վերջնական արդյունքը չեն ազդել, այդ ձևի ձևակերպումներ են տալիս։ Ես կարծում եմ, որ այդ փաստաթուղթը, այսինքն դելիմիտացիա և դեմարկացիայի, բայց ավելի պարզ, որպեսզի ժողովուրդը հասկանա, էլի, մեր իրավունքների թշնամուն հանձնելու փաստաթուղթը, որտեղ այդ բարերի տակ չեն հասկանում ինչա դա, դա նշանակում է Նիկոլ Փաշինյանը ստորագրում է փաստաթուղթ, որով հրաժարվում է և Թուրքիայի նկատմամբ մեր բոլոր իրավունքներից, և Ադրբեջանի, Արցախ և այլը, այսինքն ինքը ճանաչում է այս եղած սովետական վարչական միավորը միակ հայաստանյան տարածք, ստեղից էլ հողեր է զիջում Ադրբեջանին, հիշեք, գիտեք, երբ որ ինքը ասում է Հալիաձև հետ պիտի գնան զորքերը, էլի ժողովուրդը չի հասկանում դա ինչա, դա նշանակում է Ադրբեջանը 3-ից 9 կիլոմետր խորացել է Հայաստանի տարածք, ինքը հետ է գնալու 1-2 կիլոմետր, նույն ձևի հայաստանյան զորքերն են 1-2 կիլոմետր հետ գնալու, և այդտեղ ռուս չակերտավու խաղապահները պիտի տեղակայվեն։ Ստացվում է, որ եթե ասենք 5 կիլոմետր Ադրբեջանը խորացել է և մի կիլոմետր հետ պիտի գնա, ինքը 4 կիլոմետրը մեր տարածքից արդեն Իրանով արեց, և այդպես բազմաթիվ տեղերում, սա է հարցը։ Իսկ ամերիկյան առաջարկես, ուզում եմ հիշեցնել, ամերիկյան առաջարկն այն էր, որ Ադրբեջանը պիտի վերադառնա իր նախնական դիրքերին, այսինքն սովետական Հայաստանի անգամ վարչական տարածքից դուրս պիտի գնա, և միայն այդ ժամանակ հարցը պիտի քննարկվի։ Այստեղ մեր իշխանությունները շատ ավելի հակահայաստանյան քաղաքականությունը իրականացնում, քան շատ-շատ երկրներ, մենք դրա դեմ ենք պայքարում, մենք փորձում ենք անել, հիմա մենք բնական է, այն ինչ որ հնարավորություններ ունենք, պիտի անենք, մենք պիտի վերսկսենք մեր հանրահավաքային պայքարը, այլ տիպի պայքարը, բայց եթե ժողովուրդը մեզ էլի չհաջակցի, ժողովուրդ էլի 3-ից 5000 հոգի գա և ոչ թե 50000 հոգի բան, մենք էլի ոչինչ չենք կարող անել, իսկ ժողովուրդը անտարբեր է դարձել, այսինքն թվում էր, որ երբ որ հայրենիքը վտանգի մեջ է, պիտի ժողովուրդը ոտքի կանգնի և բան չէ, և ասեմ, Նիկոլ Փաշինյանին Մոսկվան ամեն ինչ արեց, որ մնա իշխանության, շատ պարզ նպատակով Մավրը դեռ չի արել իր անելիքը, Մավրը պիտի մնա, այն որ Նիկոլ Փաշինյանը կստորագրի այդ դավաճանական փաստաթուղթը և Ադրբեջանին նաև իրավականորեն կանձնի Արցախը, ինչպես նաև Թուրքիայի հետ կհրաժարվի և ցեղասպանության ճանաչումից և պահանջատիրությունից, որտեղ այդ երկու խնդիրը դրված է և պիտի ինքը հետ լուծի, այդ ժամանակ հետ օգտագործելով Մոսկվան այս հանգամանքը, Հայաստանում ժողովրդին ոտի կանի, Նիկոլին կգցի և Քոչարյանին կբերի կդնի, և մենք ունենանք շատ վատ տարբերակ, այսինքն ունենանք ամեն ինչի կորուստ և ռուսական ուղղակի կառավարում Հայաստանում։ Լավ, ի՞նչ կարելի անել այդ ամեն ինչի դեմ առնելու համար, պարոն Պապյան, ես հասկանում եմ, որ այդտեղ ժողովրդը ինչ-որ կիսաքնած վիճակում է, ինչպես նշեցի նորից հետ գամ, ասենք միջազգային դատարաններ, այս աղմուկը, գերիների հետ կապված, սահմանների հետ կապված, ազերիների անօրինական հարձակումների հետ, անօրինական պատերազմի war crime, ինչ է, war crime, ոնց որ պատերազմական criminal, հա, այո, այդ ամեն ինչի բանով, եթե մենք աճապարենք այսպես ասած և սկսենք արդեն ինչ-որ դատավարություններ, իհարկե միջազգային այդ փաստաբանների հետ խոսելուց հետո, կկարողանանք ինչ-որ այդ իմաստով դեմն առնել, այսինքն գուցե ժողովուրդը դրանից հետո հասկանա, ով ոտքի կանգնի, խելքի գա, որ հայրենիքը կորցնում։ Ցավոք սրտի չէ, դա կապ չունի, մենք փորձում ենք, մենք երեկել ենք հանդիպել, օրինակի համար խմբերի ենք բաժանում, գնում ենք, հանդիպում ենք,
ժողովրդի հետ եւ մեր աջակիցների եւ այսօր են գնալու հարցազրույցներ են տալու ես հեսա ցերեկը երկու հարցազրույց ունեմ մենք փորձում ենք ամեն ինչ անել բայց քանի դեռ հայաստանի ժողովուրդը սպուրքը կարա շատ բան անի բայց քանի դեռ հայաստանի ժողովուրդը ոտքի չի կանգնել եւ չի պահանջել այդ իշխանությունից որպեսզի նա այս դավաճանական քաղաքականությունը վերջտա ցավոք սրտի ոչ բան էլ չեն կարա անել Այն արդ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ես ստացել եմ 54% կամ եւ ես լիազորված եմ ամեն ինչ անելու։ Իմ կարծիքով այս ընտրությունները հենց արված էին այն բանի համար, որ Նիկոլ Փաշինյանի ապա լեգիտիմացված կարգավիճակը, որը բավականին խախտ էր նոյեմբերի մի ծորագրումից հետո, վերա լեգիտիմացնել եւ դա արվեց, որպիսի միջազգային տեսանկյունից Կասկած չարուցի նրա ստորագրած փաստաթղթի օրինականությունը իրենք ասելու են ինչ եք ուզում մարդ ընտրությունների ա գնացել ստացել է 54% եւ արտահայտում է սեփական ժողովրդի կամքը դուք ով եք դեմ խոսակ ազգային ժողովրդավարական բևեր 1.5% եք հավաքել եւ դա էլ ինձ դրա համար արվեց եւ բոլոր են մյուս ուժերն էլ այսպես կոչված ազգային ուժերը իրար հետ որ հավաքես 4-5%-ից ավել չեն գալի եք ասեն այսա ձեր ժողովրդի ուզածը ցայլ բանա Դրա համար միակ ճանապարհը փորձել ժողովրդին հասկացնել, բայց այդ էլ չի ստացվում։ Սա է իրականություն։ Այսինքն, այսինքն մնում է միայն ապստամբության ճանապարհը։ Պարս ամենապրիմիտիվ ճանապարհը մնում է ապստամբությունը։ Դա վերջի ոնց ասած հանգրվանն է, վերջի փրկությունն այդպես է դուրս գալիս, պարոն Պապյան։ Հայրենիքի փրկության համար պիտի փորձանել ամենցե հայրենիքը փրկելու։ Սա է իրականությունը։ Որտեվ անհնար է հասկանալ մեր ազգաբնակչությանը, մեր ազգին դժվար է հասկանալ, տեսնելով, որ գլորում ենք դեպի անդունդ, կորցնում ենք բարի զբուն իմաստով մեր հայրենիքը, վերածվում ենք ասորիների կամ եզդիների, եւ այսպիսի անտարբերություն եւ ընդհանրապես անձնապաշտություն, կռապաշտություն, չգիտեմ, ինչեւ հիմա այսքանից հետո անգամ բացարձակ ձևով, բացահայտ ձևով այդ մուրճով արդեն ժողովրդի գլխին ա խփում, նորից ասում են օխայ Նիկոլ շնորհակալություն։ Մեռնեմ ջանիդ, Աստված, Իսուս եւ այլն անհետետություններ։ Ուղղակի կարելի է շշմել, ապշել այս մեր ժողովուրդ, ասեմ արդեն, վերածվել ենք ժողովրդի ազգ չի մնում։ Այս այո, այդ ազգը մնացել է փոքրամասնություն։ Ժողովուրդը դարել է մեծամասնություն, որը պարում է այս մուրճի տակ, ոչ թե դուտուք, սա մուրճ է, մուրճի տակ է պարում։ Սա ուղղակի ցավալի է։ Դուք երբ որ Facebook-ով հեղափոխություն անում, ցանկ կարելի է։ Ամբողջ Facebook-ը, այսինքն ես երբեք եւի 15 տարի Day One Facebook-ը կա, ես Facebook-ի մեջ եմ, երբևիցե պատմության մեջ չեմ տեսել, որ Facebook-ի վրա մարդիկ կարծես սպասում են մեկը հանկարծ Նիկոլին մի բան չասի, որ ամենալկտի ձևով հարցակվեն քո վրա։ Այսինքն հաշվի չառնելով կին ես, ինչ ես, կանայք, տարիքով կանայք հարցակվում են քեզ վրա։ Այսինքն Facebook-ով հեղափոխության եկած մարդը, այսինքն Facebook-յան մի հատ ցենց աղբա մեջ տեղ բերել, այսօր մարդիկ դեռ Facebook-ով հեղափոխություն են անում։ Էդել մի հատ ուրիշ աբսուրդ է, ասել որ չիպավորված են իրանք երևի, հաթով չիպավորված։ Դա մի հատ ուրիշ աբսուրդ է, այսինքն դուք իրանք հացը ուտելու մասին չեն մտածում, իրենց երեխաների ապագայի մասին չեն մտածում, աշխատանք չունեն, ինչ չունեն։ Կարծես պարապ ամբողջ օրը դեռ Նիկոլյան, Թավշյա կամ հիմա այլ ինչ էր կոչվում, պողպատյա հեղափոխությունը Facebook-ով են պատկերացնում։ Ոչ, Facebook-ով չի ձեր ապագան։ Ձեր ապագան, ձեր հայրենիքն է ժողովուրդ, ձեր ապագան, ձեր երեխաների ապագան, ձեր ապահով հայրենիքն է, որ այսօր դուք արդեն ձեռքից տալիս եք նման վարչապետ ունենալով։ Եվ քանի որ ժամանակը մոտենում է իր ավարտին, շատ կարճ ժամանակ մնաց, պարոն Պապյան, եւս մեկ հարց, որը անհանգստացնում է բոլոր գիտակից հայրենակիցներին, ինչ ուղիներ կան միավորվելու այդ բոլոր, այսպես ասած, որ կոչվում են իրենց ազգային ուժեր, Եվրոպամետ, չգիտեմ ինչ, ինչ հնարավորություն կա, որ այս օրհասական պահին միավորվեն, անուններ չտանք, շատ-շատ են իրանք, բայց այսօր ոչ մեկից ձեն չի լսվում, բացի ազգային ժողովրդավարական բևեռից, ինչ աշխատանքներ եւ ինչ ուղղություններ կան այդ ուղղությամբ։
Գիտեք, նրանք ովքեր որ պետք է միավորվեն, արդեն միավորվել են։ Ի վերջո Բևեռը ինքն էս այդ միությունն էր։ Ես ո՞նց եմ միավորվել։ Ո՞ ես չեմ եղել ոչ Սաստատրերի անդամ, ոչ չգիտեմ մյուսի։ Եղել է առաջարկ բոլորին, եւ նրանք ովքեր ուզում էին միավորվեն, գնացել միավորվել են։ Հիմա շատ-շատերը չեն ուզում միավորվել, չեն միավորվել։ Եվ էստեղ ասեմ, այդ ազգային կոչեցյալ, եվրոպական կոչեցյալ, էստեղ այդքան միանշանակ չի։ Շատերը հատուկ են ստեղծված հենց պարակտելու համար այդ դաշտը, շատերը որոշակի դերակատարություն ունեն, շատ կոնկրետ փաստեր կա ով ինչի համար։ Իսկ շատերն պարզապես մարդ կուսակցություններ են, որևէ հետևորդներ չունեցող, որևէ բան չներկայացնող, բայց իրենք հանդես են գալիս, չգիտես ինչ դիրքերից, եկեք մեզ միացեք, որպես ինձ ձեզ միանա։ Ուզում եք եկեք հենա միացեք այդ ամբողջը արված էր, այսինքն խնդիրը հետևյալն է, այդ միասնությունը այսօր կեղծ օրակարգ է, դա ոչինչ չի տալու, այսինքն դե լավ, մենք 1.47 էինք հավաքել, ուրիշները 0.22 և 0.32 են հավաքել, դե լավ, այդ էլ միանան, 0.5% էլ ավելանար ես մեր քվեներին, դա ինչ էր տալու, էլի ոչինչ չէր տալու, այստեղ ամենացավալին դա չի, այստեղ ժողովրդի մտածողությունն է, այս ամենաամենացավալին, որ 20 տարի երևի ես սերիալներով, կիսաբաց լուսամուտներով, կեղծ արժեքային համակարգով մարդկանց բերել են մի մտածողության, որը չի կարողանում իրականությունը ըմբռնի։ Այդ մարդիկ չեն հասկանում, մարդու բացատրում ես, ասում եմ, եղբայր, ձեր զավակների համար ենք ասում։ Հիմա դուք այդտեղ նստած եք, ձեր սիրտը ցավում է, ես էստեղ իմ սիրտը ցավում, ասում եմ, բայց ես վատ կա լավ, ես իմ կյանքը կարամ էլի լավ ապրեմ, ձեր զավակների մասին եմ մտածում։ Դուք եք տուժելու, այ դուք ջուր չունեք վաղը, վաղը հաց չեք ունենալու, վաղը ձեր զավակների են տանելու են, էլի բայրակդարների դեմ կոտորեն, չեն հասկանում մարդիկ, այս ամենացավը։ Կարևորը Նիկոլի ջանը սաղալնի։ Այո, ստացվում է, որ մենք այդ Սարդարաբադի զանգերը հնչեցնում են, մենք այսօր զանգ հնչեցնողն են, բայց ակաշները փակել են և չեն ուզում լսել, այ ամենացավալին են, և իսկապես գիտեք ինչ դա ցավալին, այսինքն ինչպես մի հարազատ ունես, որը տեսնում ես քո աչքի առաջ մահանում է, և դու չես կարող օգնել, թե փորձում ես ամեն ինչ անել, այսօր մեր աչքի առաջ մեր հայրենիքն է մահանում, ու մենք չենք կարողանում ոչինչ անել, մեզ պատե-պատ ենք տալիս, հանդիպումներ ենք ունենում, թուկումուր ենք ուտում այդ նույն մարդկանցից, էլ ինձ ձևի զրպարտում են, չարախոսում են, ինչ ասես ասում են, տուժում ենք, հարազատներին գործից են հանում, բիզնեսներն են փակում, այդ ամբողջ բանին գնում ենք էլի մի բան ելնելու, ու չենք ուզում էլ երախտագիտություն, շնորհակալություն, ասում ենք դուք ձեր շահերը պաշտպանեք, ձեր, մերը չէ, ձեր զավակների ապագայի մասին այս էլ չեն անում, եւ այստեղ է, որ արդեն հայտնվում ենք մի վիճակի մեջ, որ իսկապես չգիտենք ինչ անենք, բայց մենք էլի չենք վահատվում, մենք մեր պայքարը շարունակելու ենք, մենք անելու ենք, մեր խոսքը ասելու ենք, գիտեք, ամերիկացիք մի լավ խոսք ունեն, ասում են, at least we tried, առնվազն մենք փորձեցինք, մենք այդ ամեն ինչ անելու ենք, ջանքերը գործադրելու ենք, որպեսզի գոնե մենք մեր խղճի առաջ, ինչ ասեմ, մաքուր լինենք եւ ասենք, մենք փորձեցինք ամեն ինչ անել, բայց եթե հիվանդը չի ուզում բուժվի, ոչ մի բժշկել չի կարող նրան բժշկել։ Մենք երախտապարտ ենք ձեզ, պարոն Պապյան, ԱԺԲ-ին, մենք էլ այստեղ, մենք էլ ենք ԱԺԲ-ի աջակիցները, ԱԺԲ-ի անդամ ենք, մենք էլ այստեղից ինչ-որ հնարավոր կլինի մեր հնարավորության սահմաններում, և եթե հնարավոր է անհնարինն էլ, մենք ձեր կողքին ենք, կանգնած ենք, միշտ ձեզ հետ ենք, և կարծում եմ մեր սփյուր աջակցությունը մշտապես տեսել ենք, նկատել ենք, և կրկին անգամ ես շնորհակալություն եմ ուզում հայտնել և Իվաննից և ԱԺԲ խորհրդի անունից ձեզ բոլոր մեր աջակիցներին, լինի Լոս Անջելես, լինի աշխարհի տարբեր վայր, որտեղ միակ հնարավոր տարբերակը այսպես համախոհնելով միասնաբար փորձենք ինչ-որ մի բան անել, անհույսով, որ կարող է մի պահ գա, ինչպես գիտեք, աննկատ ալնում, չէ՞, տեսնում ենք, որ ջուրը տաքությունը հավաքում, սկզբից աննկատ է, բեկել մի պահ գալիս է, սկսում է եռալ, այդ հույսով է, որ մենք կարողանանք հասարակության մեջ այդ կուտակենք այդ գաղափարը աստիճանաբար կուտակվի, մի պահ գա, սի հասարակությունը ոնց որ ասած արդեն ոտքի կանգնել և սեփական շահերը պաշտպանել, և հայրենիքի շահերը պաշտպանել։
Շնորհակալություն, պարոն Պապյան, շնորհակալություն, մենք էլ փորձենք մեր ուժերով այստեղ համախմբել մեր սփյուռքահայության, այո, սփյուռքից շատ բան ակնհայտ, հիշենք 18 թվականը, ինչպես սփյուռքը ոտքի կանգնեց այս ապիկար իշխանություններին, այսինքն մերժեց Սերժին, օգնեց իր ցույցերով մերժել Սերժին, բայց սխալմունք եղավ, վերեցինք շիզոֆրենիկի. Այս անգամ երևի ակնկալենք սփյուռքը ճիշտ ընտրություն կատարի, սփյուռքն էլ ոտքի կանգնի եւ ավելի լայնածավալ աջակցություն ցուցաբերի մեր ազգային միակ ուժին եւ աշխատենք մեր հայրենիքը չկորցնենք։ Շնորհակալություն պարոն Պապյան ձեր տրամադրած ժամանակի համար, շնորհակալություն Նինե ջան հրավերս ընդունելու համար։ Կրկին հանդիպումներ կլինի, Աստված կանչենք, ամեն ինչ լավ կլինի եւ ամեն դեպքում հույսներս դնենք մեր վրա։ Շնորհակալություն մեր հեռուստադիտողներին դիտելու համար, կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի։ Ստեյ սուն ձեզ, բարի գիշեր։